Ռող ջան, ողջունեմ եմ բոլորին իմ ալիքում, այսօր ձեզ ներկայացնում եմ շատ հետաքրքիր կայք ու տենց միաժամանակ ինքը ռիսկային է շատ, բայց 200 ռուբլի տենց այսօր ներդրում կկատարեմ, զուտ տենց փորձնական, տեսնենք ինչպես տեղ գումար վաստակել։ Կայքի անունը Օքսպիտալ, ինքը կթողնեմ նկարագրությունների բաժնում, ինչքան հնարավոր շուտ մտեք, որ ռիսկերը ձեր գոնե այդ կորցնելու ռիսկերը քիչ լինեն ավելի։ Կայքը աշխատում է առաջի օրը, 462 արդեն հոգիս տեղ գրանցվել է, այսքան 11,000 ռուբլի ներդրում է կատարվել ու այդպես շարունակ։ Այստեղ վերջի ներդրումներն են, այստեղ վերջի կանխեգացումները, եւ եկեք ուղղակի մտնում ենք ավտորիզացիա, ռեգիստրացիա եք լինում, ռեգիստրացիա լինքը կթողնեմ նկարագրությունների բաժնում, ռեգիստրացիան շատ հեշտ է, չեմ ուզում դրա վրա ժամանակ ծախսել։ Այստեղ ուղղակի սխում ենք Պապոլնից, ընտրում ենք, այստեղ կոպի ենք անում իրանց payer տարբերակը, մտնում ենք մեր payer, Payrivisi ենք սխում, այստեղ նշում ենք իրանց payer-ը ու 200 ռուբլի ես դնում եմ գործի մեջ, տակ հիմա դնում ենք ու փոխանցման ես ID-ն կոպի ենք անում ու դնում ենք զուտ այստեղ ու սխում ենք Պապոլնից։ Եվ գումարը նստում է, ваш баланс пополнен на 200 рублей. Верջ։ Գումարը նստեց, մենք մտնում ենք վկլադի բաժին եւ արդեն մեր 200 ռուբլին աշխատում է։ 200 ռուբլից էլ մենք ստանում ենք 100 ռուբլի օրեկան, 50%, այսինքն գումար պլյուս 5 ռուբլի էլ ես ստանում եմ, որովհետեւ ամեն երբ որ դուք ռեգիստրացիա եք լինում, այստեղ դուք ստանում եք 10 ռուբլի նվեր։ Կանխիկացումը կարա իրականացնեք սկսած 1.1 ռուբլուց, Նաստրոյկի բաժնում դուք կոպ բան եք անում, պահպանում եք ձեր Payer դրամբանակը եւ կանխիկացումները իրականացվում են ավտոմատ կերպով, ընդամենը մի քանի վայրկյան ընթացքում գումարը նստում է ձեր Payer դրամբանակի վրա։ Ով չունի Payer դրամբանակ, հենց հիմա բացեք, ձեզ պետք է գա անպայման եւ նաեւ կարաք մարդ հրավիրեք ռեֆերալի եւ իրանցից ստանաք 10% գումար։ Եթե ձեր հրավիրած մարդը ստեղ ներդրում կատարի, օրինակ 100 ռուբլի, դուք ստանում եք 10 ռուբլի գումար կանխիկացման համար։ Այդ գումարները ցանկացած ժամանակ կարա կանխիկացնեք, մի մոռացեք ռիսկերի մասին, ցանկացած ժամանակ կայքը կարա փակվի եւ ձեր ներդրած գումարները կորեն։ Ես առաջարկում եմ մաքսիմում ստեղ կատարել 500 ռուբլի ներդրում, ոչ ավելի։ Դրեք լայքեր, սպասեք նոր հետաքրքիր վիդեոների, միշտ նոր հանդիպում։